Ես ուզում եմ ճշմարտությունը իմանաս։ Ես ինչը։ Ես ինչ աշող էր։ Ես որտեղից։ Շողեր, ես նորա չէ, ես հերաժեշտի նամակա շողեր, ես մամատա գրել, ես իրա վերջին խոսքերն է, ու ես նամակը քո մոտ էր։ Ու դու կարդացել ես ես նամակը, ոնց ես կարողացել մեղադրել վարդին մորդ սպանության մեջ իմանալով, որ մամատ քեզ հրաժեշտի նամակա գրել ու ասելա, որ ինքնա սպանա լինելու, ոնց հարցտվեցի քեզ։ Ոնց ես կարողացել վարդին մեղադրես մորդ սպանության մեջ, որ գիտես մերդ ինքնա սպանա եղել, ոնց ես կարողացել։ Այդ նամակը ոչ մի բան չի նշանակում։ Ոնց չի նշանակում, դու ինձ ձեռ ես առնում։ Ոնց չի նշանակում, շողեր, ես նամակի մեջ մամատ հրաժեշտ է տալիս քեզ, ոնց ես կարողացել այդ վիճակի մեջ լինելով դու փորձես ուրիշին մեղադրես, փորձես վարդին մեղադրես մորդ սպանության մեջ, շողեր, դու լացում ես, ասում ես մամաս ինքնասպան չի եղել, ոնց ես կարողացել, շողեր։ Մամաս չէր կարող ինքնասպան լինել։ Դու չես հասկանում ինչ ես խոսում, դու կանգնել մեղադրում ես, ասում ես վարդնա մորդ սպանել, դու հասկանում ես ինչ ես ասում, հասկանում ես ինչ է նշանակում մարդու ուսերին մահվան մեղք տնել։ Իսկ դու հասկանում ես ինչ է նշանակում ծնող կորցնել։ Իսկ դու հասկացար ինչ ասեց իրենց նոր։ Շատ լավ եմ հասկանում, շատ լավ եմ հասկանում ինչ անշանակում ծնող կործնել, բայց ես երբեք այդ վիճակի մեջ գտնվելով չէի կար այսենց բան անեի, ոչ թե նրա համար, որ ես շատ լավն եմ, չէ, ուղղակի այդ վիճակում գտնվող մարդը չի կար այսենց բան մտածի, չի կարա մտածի ում մեղադրի մոր սպանության մեջ, չի կարա ուղղակի։ Դու տենց բանի ընդունակ ես փաստորեն, շողեր։ Մի բան կասես թե չէ։ Ինչ պետք է ասեմ։ Չգիտեմ, ընկերդ չեմ, եկել եմ խորհուրդ տաս, մի բան ասես։ Առանց ոնց որոշել ես, Հայկ։ Իսկ դու դեմ չես։ Ինչի պետք է դեմ լինեմ։
Չեմ հասկանում քեզ, Հայկ։ Հասկանում ես։ Մենք երկուսս էլ հենց հիմա արտակարգ հասկանում ենք ինչա կատարվում, ուղղակի դու իմ հետ ազնիվ չես։ Գիտես, Դավուդ, ես այս ամբողջ ընթացքում փորձում եի հավատալ, որ այն ինչ որ մտածում եմ, տենց չի։ Ու կուզեի, որ տենց լիներ, ուղղակի հիմա շատ եմ ուզում, որ դու իմ հետ անկեղծ լինես։ Այդ ինձ շատ է պետք։ Քեզ էլ է այդ պետք հենց հիմա։ Դրա համար այս խոսակցությունը վերջապես ուղիղ խոսանք։ Ու որ կարանանք այս հարցին լուծում տանք։ Կարանք թե չէ։ Խոսա, Դավուդ, ես քո տեղը որ լինեի, կխոսա հենց հիմա։ Ինչ կասեիր։ Ինչ կասեիր, ասա, ես քո հետևից կկրկնեմ։ Ինչ կասեիր, Հայկ։ Սպասի, ուր ես գնում, հարց եմ տալիս, ինչ կասեիր։ Դավուդ, ես հիմա իմ բոլոր հարցերի պատասխանները ունեմ։ Բոլոր։ Հայկ, ես ոչ մի սխալ բան չեմ արել։ Արել ես։ Չեմ արել, ոչ քո։ Արել ես, ասացի։ Ոչ էլ Լելայի հանդեպ։ Ես ճիշտ եմ, չէ՞։ Ես չեմ սխալվում։ Ես չեմ սխալվում։ Հայկ, ես խոսակցություն չպետք է լիներ, բայց… Բայց քանի որ արդեն եղել է, ոնց որ դու ես ասում, արի բաց խոսենք։ Ուղղակի ուզում եմ մի բան իմանաս։ Մեր մեջ նենց բան չի եղել, որ հիմա դու չգնաս ու չանաս այն ինչ-որ մտածել ես։ Լսում ես։ Կարող է ինչ-որ բան ինչ-որ տեղ սխալ է գնացել, բայց անդառնալի ոչ մի բան չի եղել, Հայկ։ Բայց մեկը ես սխալ չեմ, չէ՞, Դավուդ։ Դու սիրում ես, չէ՞, Լային։ Այդ հիմա ընդհանրապես ոչ մի բան չի փոխում։ Փոխում է, Հայկ, սիրում ես, թե չէ։ Արա, այն ինչ որ մտածել ես։ Այդ ամենաճիշտ որոշումը կլինի քո։ Լսում ես։ Ամենաճիշտ, հա։ Ամուսնանամ կամ գնամ առաջարկություն անամ իմ մարդու, որ արտակարգ գիտեմ ուրիշին ա սիրում։ Այդ ամենաճիշտ որոշումը, հա։ Ես չեմ ուզում, որ ես նամակի մասին ինչ-որ մեկը իմանա։ Սա ինձ համար շատ թանկ է։ Այս նամակը ինձ է ուղված։ Ու ես թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը այդ կարդա։ Այս նամակը ապացուցում է, որ քո մայրը ինքնասպանություն է գործել։ Այս նամակը ապացուցում է, որ ոչ մեկ մեղավոր չի քո մոր մահվան մեջ։ Ու սա արդեն քո անձնական նամակը չի։ Շողերը հետը տա, Արամ։ Չէ, տանն ես, դուրս եկա։ Դու հետն ես եղել, որ գնացել ա բաժանմունք։ Հետն եմ եղել, բայց ներս չեմ մտել, ինչի։ Գիտես, որ շողերը Վարդի անունն ա տվել։ Մեղադրում ա, կասկածում ա, որ ինքն ա թունավորել։ Ուզում էի հետը խոսեի, զանգերից չի պատասխանում։ Հայկ, նստի։
Հայկ! Եսի գիտես, իմ համար ես ամեն ինչը արդեն շատ ավելորդ է ու դեմքիդ չեմ կարողանում նայեմ, կներես։ Հայկ! Ես ինձ այնքան մեղավոր եմ զգացել քո հանդեպ։ Ես միշտ մտածել եմ, որ քո կյանքը փչացրել եմ։ Ես մտածել եմ, որ արժանի չեմ, որ ես աղջիկն ինձ այսքան սիրում է։ Ես նենց եմ արել, որ իմ ընտանիքի անդամները քեզ սիրեն, քեզ ընդունեն իրենց աղջկա նման, որ դու հանկարծ ոչ մի բանից չնեղվես, բայց դու ոչ մի բանի արժանի չես, ոչ մի բանի։ Հայկ, սպասի, ուզում էիր խոսայինք, հիմա որ խոսում ենք, ինչ ես գնում։ Իսի դու ինձ լավ չես հասկանում, մենք էլ ընդհանրապես ոչ մի բան չունենք խոսալու։ Հայկ, հարցերում էիր, հարցերը տուր։ Լսի, արդեն չունեմ, ոչ մի բան, բոլոր հարցերից պատասխանները ես արդեն ունեմ, ու մնացած ցանկացած բան արդեն կարևոր չի։ Հենց մնացածն է կարևոր։ Ինչ, ասա, ասա, լսում եմ, ինչ դու այդ մնացածը, ասա։ Այս, սիրում եմ Էլային։ Այս, սիրում եմ, բայց այդ ոչ մի բան չի փոխում, ու այդ ընդհանրապես կարևոր չի, Հայկ։ Այդ ամեն ինչ է փոխում։ Չէ։ Հա։ Լսի, հա, մեր մեջ եղել է ինչ-որ զգացմում, կամ չգիտեմ, ոնց ուզում ես անվանի հետ։ Բայց այդ ուղղակի եղել է զգացմունք։ Ես հիմա քեզ չեմ խաբում, չեմ փորձում արդարանամ, չեմ պատասխանատվության տակից փախչում, չեմ փորձում փրկեմ ինձ, հասկանում ես, մեր մեջ ոչ մի բան չի եղել։ Հետ զգացմունքը ոչ մի ուրիշ բանի չի վերածվել։ Ես չեմ արել նենց բան, կամ ինքը չի արել նենց բան, որ մենք հիմա ամաչ ենք, հասկանում ես, մեր մեջ ոչ մի բան չի եղել։ Ես քեզ հիմա չեմ խաբում, չգիտեմ ոնց բացատրեմ, չգիտեմ ոնց ասեմ, որ հասկանաս ինձ, բայց ընդհանրապես ոչ մի բան չի եղել, Հայկ։ Արգելված սերը, հա։ Հա, Հայկ, հասկանում եմ, նեղված ես, մտածում ես խաբել եմ քեզ, բայց չէ, չի եղել տենց բան, ես մաքուր եմ քո առաջ, ու նույնն էլ Էլան, մենք ոչ մի հարցում քեզ չենք խաբել, եթե անգամ ինչ-որ հարցում քեզ խաբել ենք, այդ միայն եղել է քո մասին մտածելով։ Այս ամեն ինչը սուտ կլիներ իմ ասածները, եթե մեր մեջ ինչ-որ բան եղած լիներ, բայց չի եղել, հասկանում ես, էլ չգիտեմ ոնց բացատրեմ քեզ։ Բայց ինչ ասեմ քեզ, Դավիթ, դու
հարաբերությունների մեջ ես եղել իմ սիրած աղջկա հետ։ Ու կապչունի ինչ ձևի հարաբերությունների։ Ես եկել եմ, կանգնել եմ իր դռան դեմը, ժամերով, ապուշի պես, հիմարի պես, հաստատ իմանալով, որ ներս ինչ-որ մեկը կա։ Ու բացի դրանից, ես միշտ էլ զգացել եմ այդ երրորդ մարդու ներկայությունը։ Սխալ բաներ ես խոսում։ Շատ ճիշտ բաներ եմ խոսում, ու մենակ քեզ ինչ չգիտես, չէ՞։ Հենց ինքը Էլլան իրան շատ անգամ մատնելա։ Հիմա դու ինձ ինչ ես բացատրում։ Լսի։ Ես նորից եմ կրկնում, մեր մեջ ոչ մի բան չի եղել։ Ու այն ինչ եղելա, այդ եղելա ու մնացելա մեր մեջ, հասկանում ես։ Այդ զգացմունքը ոչ մի ուրիշ բանի չի վերածվել, Հայկ։ Երեխայություն մի արա։ Մի կորցրուք ես, հետո փոշմանելու ես, գնա արա այդ առաջարկությունը, դուք երկուսդ էլ արժանի եք, հասկանում ես։ Դավուդ, ինչ հեշտ ես դու ամեն ինչ ասում ինձ հիմա։ Գնա տես, ասա որ սիրում ես, առաջարկություն արա, ամուսնացեք, երջանկություն, դու գժվել ես։ Դու չես կարա քո տեղից ամեն ինչ այդպես հեշտ պատկերացնես։ Մի հանձնվի, պայքարի քո սիրո համար, ես արա նենց արա, դու ինչի հետ կանգնեցիր։ Ամեն ինչի համար պետքա պայքարել, ոչ մի բան հեշտ չի տրվում։ Ամեն կաթիլ երջանկության համար պետքա պայքարել, Հայր, դու ոնց ես պատրաստվում, հրաժարվես քո սիրուց, կասես։ Բա դու ինչի հրաժարվեցիր։ Անհնարին էր, հա։ Հա, անհնարին էր։ Ես չեմ հրաժարվել ոչ մի բանից։ Ես փորձել եմ ուղղակի ճիշտ քայլեր ձեռնարկել։ Ու դու էլ պետքա փորձես հիմա ճիշտ անել։ Հայկ, Էլլան իմ ճանաչած ամենամաքուր մարդկանցից մեկն է։ Փորձի երջանկացնես իրան, որովհետև դուք երկուսդ էլ արժանի եք։ Ավտոս չի գալիս, որ ես ամեն ինչի իմ հետ եմ կատարում։ Նեմ արտանում ու պարզվես ամեն ինչը վատ երազա։ Ուզում եմ էլի պապը ես խոսամ, թող չղայնացած լինի, բայց ուզում եմ հետը խոսամ, պարզվի, որ ես ամեն ինչը երազա։ Ահ, Աշոտ, ցավոք սրտի երազ չի, ու դու պետք է կարողանաս առերեսվես այս ամեն ինչի հետ։ Ծնող կորցնելուց վատ բան չկա, ու ամեն ցավ ու կորուստ ինքն իրանա նման, ուրիշ ոչ մի ցավի հետ չես համեմատի։ Բայց պետք է այս ամեն ինչ ընդունես ու շարունակես ապրել։ Դենց էլ անելու է։ Բայց հիմա Սաթենի ինքնասպանությունը ուզում են ներկայացնեմ որպես սպանություն, ու Վարդին են ներքաշել այդ ամեն ինչի մեջ։ Ես պետք է ամեն ինչ անեմ, որ այդ ամեն ինչը ջրի երես դուրս գա, ու այդ կծիկը բացվի։ Հա, Վանյան։ Ո՞ւր ես։ Ելենայի հետ։ Ինչ ա եղել։ Վարդին հարցակնության են կանչելու։ Սպասում էի։ Դե հա։ Դու իրան ասել ես։ Դեռ չէ, մտածեցի նախ քեզ ասեմ, հետո։ Ճիշտ ես արել, ես հետը կխոսամ, ու ամեն ինչ կանեմ, որ ինքը հարցակնությանը մենակ չլինի։ Դե արագացրու, այսօր հաստատ կանչելու են։ Լավ։ Չա եղել։ Դավուդ, Էլլան ինչ չի սիրում։ Դու էլ հետ գիտես, ինձ ինձ լավ։ Չի սիրում։ Հայք,
Քո մեջ այդ սերը այնքան շատ է, որ դու կարաս լայն քո հետևից տանես։ Ես հավատում եմ դրան։ Ես այնքան ես հասելու ու համոզելու, որ արդեն հավատում եմ։ Ես լուրջ եմ խոսում, Հայկ։ Դու պետք ես լայն։ Հիմա ավելի քան երբեք դու պետք ես։ Ու քեզանից խնդրում եմ ուժեղ ըղի ու գոնե դու մի թող իրան։ Դավուտ, այդ աղջիկը ինձ չի սիրում։ Ուզեմ հասկանամ, մենք դրանից ավելի ինչ կարանք խոսանք։ Հայկ, ես հավատում եմ, որ դու շատ ուժեղ ես ու դու պետք է պայքարես։ Ես քեզ չեմ խաբում հիմա։ Իմ շահը որն է, որ քեզ համոզում եմ, կասես։ Ու մի բան էլ։ Խնդրում եմ, քեզ թող Էլան չիմանա այս խոսակցության մասին։ Ոչ մի բան, իրան հեռու պահի ես ամեն ինչից։ Իրան ամենաշատը ես պետք չի։ Ու նույնն էլ քեզ եմ ասում։ Մոռացի ես մի ժամը, կտրի ես մի ժամը քո կյանքից։ Մոռանամ, հա։ Իսկ այդ դեպքում ես ում եմ խաբում, ինքս ինձ թե Էլեն։ Ոչ մեկին չես խաբում։ Ուղղակի ապրելու ես նենց, ոնց միջև ես ապրել։ Այդքան բան։ Կասես ինչ եղավ։ Սաթենի գործով Վարդին են կանչել որպես կասկածյալ։ Բոլորիս համար ծանր ժամանակներա, բայց Վարդի համար առավել։ Հասկանում եմ։ Դե ես հետդ կգամ, կսպասեմ մինչը վերջացնես, հա։ Լավ։ Հալո։ Բարև ձեզ, հիվանդանոցից եմ, Եվայի բուժքույրն է։ Լսում եմ։ Այսօր Եվային դուրս են գրում, քանի որ ուրիշ հարազատներ չունի, իր տվյալների մեջ ձեր հեռախոսը համարն է գրված։ Ճիշտ է կարել, որ ինձ եք զանգել։ Երբ եք դուրս գրում։ Հիմա։ Լավ։ Մենակ չասես, որ հիվանդանոց ես գնում։ Ելենա։ Աշոտ, չէ, հերիքա։ Դու իսկականից չես տեսնում ու չես հասկանում, որ այդ աղջիկը ստախոս է։ Ինքը իմ պատճառով է այդ վիճակում։ Աշոտ, հերիքա, իսկականից արդեն հերիքա էլ է ամեն ինչում քեզ մեղադրես։ Ուղղակի ինքը գտել է քո թույլ տեղը, մարդու խղճի վրա խաղալուց հեշտ բան չկա, ու ապրի ինքը իր ամուտ ստացվում է։ Ես չեմ հասկանում, քո մասնագիտության հետ մեկտեղ դու չես տեսնում ինչ է կատարում, չես հասկանում այդ ինչա։ Հասկանում եմ, այդ ամեն ինչը ես շատ լավ հասկանում եմ, բայց ինչ անեմ, ես պետք է օգնեմ իրան։ Դու Վարդին պետք է օգնեիր։ Գիտեմ, հիվանդանոցից հետո գնամ իր մոտ։ Խնդրում եմ, Աշոտ։ Ելենա, ես այդ պահը չի։ Այդ աղջիկը առաջ ես պատասխանատվություն եմ զգում։ Նոր դու էիր ասում, որ հարազատի կորուստը անդառնալի է, ու ոչ մի բան չի կարող լրացնել դա։ Ես եմ այդ ամեն ինչի մեղավորը։ Նենց որ խնդրում եմ, ոչ մի բան մի ասա, որովհետև ինչ էլ ասես, մեկը ես գնալու եմ։ Ինչ է եղել։ Ոչ մի բան։ Ալո։ Վարդ, ուշադիր ինձ լսի։ Այսօր քեզ կանչելու եմ բաժին, Սաթենի գործի հետ կապված։
Բայց ես ինչ կապ ունեմ։ Դու մի վախեցի, դու ոչ մի բանի հետ կապ չունես։ Ուղղակի սպասի ինձ, ես գամ քո հետևից իրար հետ կգնանք, լավ։ Ես մի քանի գործ ունեմ, կավարտեմ ու գամ քո հետևից։ Մենք գիտենք, որ դու ոչ մի բանի հետ կապ չունես։ Ուղղակի պետք է ներկայանաս ու մի քանի հարցի պատասխանես։ Սպասի ինձ ու հանգիստ եղի։ Լավ։ Ինչ աղել։ Ինձ բաժին են կանչում, հարցաքննության համար։ Աշոտը ասեց, որ կգա հետևիցս։ Արամ, ես խնդրել էի, որ չզանգես։ Ինչ ա եղել։ Վարդ, որտեղ ես հիմա։ Մի հատ տեղդ ասա, շատ կարևոր խոսալու բան ունեմ հետդ։ Ես հիմա տանն եմ, բայց դուրս եմ գալու։ Ես ժամանակ չունեմ, Արամ։ Վարդ, դուրս չգաս, հա, գալիս եմ, հիմա խոսալու բան կա հետդ։ Արամ, ես գործեր ունեմ, պետք է գնամ։ Վարդ, ես գիտեմ, որ շողերը քեզ ա մեղադրում մոր մահվան մեջ։ Հա, ինձ արդեն ոստիկանություն են կանչել։ Վարդ, Սաթենիկ ինքնասպան ա եղել։ Ու դրա մասին շողերը շատ լավ գիտի, բայց չգիտեմ ինչի մեղադրում ա քեզ։ Մահանալուց առաջ հրաժեշտի նամակ էր թողել։ Ես այդ նամակը կարդացել եմ։ Այնտեղ ճիշտ է, պարզ չի ասում, որ ինքը ինքնասպանություն է գործելու, բայց… Ինչ նամակ։ Չգիտեմ, հրաժեշտի նամակը, իրանց կյանքից է երկար բարակ խոսում։ Ճիշտ է, մի քիչ հիմա սխալը, ինքը չկա ու իր հետևից ինչ-որ բան էր խոսելը, բայց այդ կինը այնքան էր ձեզ ատում, քեզ ու այդ ընտանիքը, որ փորձել է նույնիսկ մահից հետո ինչ-որ վնաս պատճառի։ Ու վատը գտես որն է, որ շողերի ամեն ինչը շատ լավ գիտի, բայց փորձում է քեզ մեղադրել։ Արի, բարձրանանք վերև։ Արի։ Ինչի ես եկել։ Խնդրում եմ, հանգստացի ու լսի ինձ։ Ես չեմ ուզում քեզ լսեմ։ Ով ա քեզ թողել, դուրս արի, ես զգուշացրել էի։ Եվա ինձ բուժքույրը զանգեց, ասեց, որ այսօր քեզ ուզում են դուրս գրեն։ Բայց դու թույլ ես, մնա, իմ կարծիքով մնալը ճիշտ է։ Քո հոգատարությունն ինձ պետք չի։ Թողելի պետք չլինի, բայց դու ինքդ քեզ ես վնասելու։ Իմաստը որնա, թողնեմ, որ վնասես։ Իմ առողջության հետ կապված ամեն ինչ վերաբերվում ա մենակ ինձ։ Դուրս գնա, թե չէ ոստիկանություն կկանչեմ։
դու պետք է իմանայիր հետը։ Ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ։ Ոնց է ինքը այդ ամեն ինչը իմանալով գոռում իմ վրա, մեղադրում ինձ։ Ես այդ երբեք չեմ հասկանա։ Ես չեմ ուզում հիմա ասեմ այն, ինչ որ մտածում եմ։ Պետք էլ չի։ Արդեն պարզ է։ Ատում է ինձ։ Չնայած ես իրան ոչ մի վատ բան չեմ արել, հակառակը ինքն է արել, բայց ես իրան չեմ ատում։ Աշոտը գալու է գնանք հարցաքննության։ Ես կգամ քո հետ։ Վարդ, ամեն ինչ լավ կլինի։ Մի մտածի։ Ուղղակի ես խնդրում եմ քեզ այդ նամակի գոյության մասին ասա, հա։ Դա շատ կարևոր է։ Ես չեմ ուզում քեզ անընդհատ կանչեն հարցաքննությունների, չեմ ուզում։ Եթե էսենց լուրջ հարց չլիներ, Վարդ, ես չէի խառնվի։ Ուղղակի ես վստահ եմ, որ այդ նամակը շատ բան կարա փոխի։ Գիտես, այն օրից ինչ Հայաստան եմ եկել, մի քանի անգամ արդեն եղել է, որ հուսահատությունից մտածել եմ հետ գնալու մասին։ Բայց հիմա առաջին անգամ իրոք զղջում եմ, որ երբևէ եկել եմ։ Ինչի՞։ Մեզ երկուսիս շատ բան է տվել մեր հանդիպումը։ Ձեզ կարծում։ Նենց բան, որ ամբողջ կյանքում ցավացնելու է մեզ։ Դուրս գնա, չես լսում։ Ո՞վ է քեզ ներս թողել։ Դուրս գնա շոտ։ Եվա հայրս է մահացել։ Հիմա կլսես։ Աշխարհում ամենավատ բանը, որ կարող էր լինել, հետ իրը մահն էր։ Իմ կյանքի միակ մարդը, ով իմ կողքին է եղել, իմ հենարանը, փոքրուց մինչև հիմա, ու հիմա ինքը չկա։ Դու հասկանում ես չէ, դու գիտես ես ինչի մասին եմ խոսում, դու գիտես, որովհետև իմ պատճառով ես դու այդ վիճակի մեջ ընկել։ Հիմա ես ստեղ եմ, ամեն ինչը թողել եմ, եկել եմ ստեղ, որ քեզ օգնեմ։ Դրա համար խնդրում եմ իմ հետ սենց մի վարվիր, ասա ինչ անեմ ես քո համար, ինչ անեմ քո համար, որ իմ մեղքերը մաքրվեն։ Դու ստիպում ես, որ ես ինձ մարդասպան զգամ։ Մի ստիպի, որովհետև ես մարդասպան չեմ, Եվա։ Ես մի կում խմած մեքենան նստած չկամ։ Դենց ստացվել է։ Ես գիտեմ, որ իմը շատ վատ անչում, որ քո աղբոր մահվան մասին ես ասում եմ, դենց ստացվել է։ Բայց ավատը հեշտ չեմ ասում։ Հիմա էլ ասում ես, որ ես քեզ հրել եմ, գցել եմ, կասես որ մեղքիս համար։ Ես քեզ ուզում եմ ընդամենը օգնեմ, ասա ինչ ունեմ ես քո համար։ Հիմա հասկանում ես ինչ ծանր է որ բանալը։ Իսկ ավելի ծանր է, երբ որ քեզ խաբում է։ Ու խաբում է այն մարդը, ով որ ամենահարազատն էր դարձել։ Ես քեզ չեմ խաբել։ Դու ավելի վատ ես վարվել, Աշոտ։ Գիտես, վերևից անկումը միշտ ավելի ցավոտ է լինում։ Իսկ դու ինձ վերև ես բարձրացրել, թե վեր ես տվել ու հետո բաց ես թողել։ Դու իմ հետ շատ դաժան ես վարվել, Աշոտ, ու ես քեզ երբեք չեմ ներելու։
Ես քեզ չեմ ներելու, որ դարձար իմ համար ամեն ինչից կարևոր ու ինձ մենակ թողեցիր ամենածանր պահին։ Ես քեզ չեմ ներելու, Աշոտ։ Դուրս գնա, խնդրում եմ։ Հալեմ։ Հայկ, զբաղված չես։ Չէ, ինչ-որ բան ա եղել։ Վարդին զուգակի մի բան ա հետաքրքիր։ Եթե ես ամեն ինչ անեմ, որ մեր կյանքը լինի առաջվա նման, եթե ես ամեն հարց լուծեմ, ու էլ ոչ մի բան մեզ չխանգարի, որ մենք միասին լինենք, դու կլինես իմ հետ, դու կլինես առաջվա նման իմ կողքին, դու կլինես իմը։